Շատ կարևոր է, որ մենք այսօր խոսենք նրա մասին, թե ինչ ենք հասկանում քաղաքացի ասելով եւ ինչ է քաղաքացի։ Ընդհանրապես աշխարհում տարբեր երկրներում քաղաքացիության տարբեր ընկալումներ եւ մոտեցումներ եւ հայեցակարգեր կան, եւ Հայաստանի Հանրապետությունում էլ կարծում եմ քաղաքացու հայեցակարգը ունի եւ պետք է ունենա որոշակի առանձնահատկություններ։ Բայց իհարկե ընդհանուր առմամբ քաղաքացիությունը մի հասկացություն է, որը բոլոր տեղերում առնվազն մի որոշակի ընդհանրություն ունի։ Ես երբ որ մտածում եմ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիության հայեցակարգի մասին եւ ընդհանրապես ժողովրդավարական պետություններում քաղաքացիության հայեցակարգի մասին, ես մոտավորապես այսպիսի մի պատկեր եմ ստանում, որը տարբեր առիթներով այս պատկերը իմիջիայլոց ես այս բանախոսություններում օգտագործել եմ, բայց իմ ընկալմամբ քաղաքացին պետության մեր կոնցեպտով, մեր հայեցակարգով եւ ժողովրդավարական պետության հայեցակարգով քաղաքացին պետության աստվածն է։ Քաղաքացին պետության աստվածն է կամ ավելի ճիշտ քաղաքացիների ամբողջություն, ժողովուրդն է պետության աստվածը։ Ինչու, ինչով է պայմանավորված այս ձևակերպումը։ Սա շատ կարևոր է հասկանալ, որովհետև ընդհանրապես աշխարհում պետությունների եւ իրավաբանական լեզվում առանձնահատկություններ կան, եւ մենք էլ մեր քաղաքական ավանդույթի բերումով որոշակի բառերը իմաստներով տարբերվել են, նոր իմաստ են ստացել։ Օրինակ, ամբողջ աշխարհում nation բառը ընկալվում է այնպես, ինչպես մենք ընկալում ենք ժողովուրդ բառը։ Մենք nation-ը թարգմանում ենք ազգ, եւ people-ը, people-ն է բառացի ժողովուրդը, բայց օրինակ արևմտյան քաղաքակրթության եւ լեզվամտածողության մեջ սահմանադիրը այդքան էլ եւ միշտ չի, որ people-ն է, բայց Հայաստանի Հանրապետությունում մեր սահմանադրական ավանդույթով ասված է, որ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում պատկանում է ժողովրդին։ Այսինքն չի ասված իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում պատկանում է ազգին, գրված է ժողովրդին։ Իսկ հետագա ընկալումներում մենք պարզում ենք, որ ժողովուրդը իր իշխանությունը իրացնում է ընտրությունների, հանրաքվեների միջոցով եւ այլն եւ այսպես շարունակ։ Այսինքն մենք հասկանում ենք, որ ժողովուրդը քաղաքացիների ամբողջությունն է։ Եւ հետեւաբար ես կարծում եմ սկզբունքորեն մի ժամանակ հարց էր ծագում, թե ինչքանով է այս nation, people, ազգ, ժողովուրդ հասկացությունները, ինչքանով մենք պետքա փորձենք դարձնել համապատասխան միջազգային ընկալումներին, բայց իմ կարծիքով այն ավանդույթը, որը մեզանում հաստատված է, եւ այն ավանդույթը, որը մեզանում աշխատում է, մենք դրանից հրաժարվելու ոչ մի անհրաժեշտություն չունենք, եւ հետեւաբար սա է պատճառը, երբ որ ես կարծում եմ, որ քաղաքացին եւ քաղաքացիների ամբողջություն ժողովուրդը պետության աստվածն է։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ժողովուրդն է ստեղծում եւ ստեղծել պետությունը։ Եւ հետեւաբար քաղաքացին այն մարդն է, ով ունի պետություն ունենալու կամք, ով ունի պետություն ունենալու կամ ստեղծելու, եւ քանի որ մեր պետությունը ստեղծված է, չնայած պետությունը անընդհատ եւ միշտ կարելի է ստեղծել։ Պետությունը մի հասկացություն է, որի ստեղծումը տեղի է ունենում պարբերաբար, որովհետեւ պետության զարգացման ամեն նոր շրջափուլի մեկնարկը ըստ էության պետության ստեղծում է։ Եւ հետեւաբար քաղաքացին այն մարդն է, ով պետություն ստեղծելու կամք ունի, պետությունում ապրելու կանոններ սահմանելու կամք ունի, եւ այստեղ ա որ գալիս է երրորդ կարևոր հատկանիշը՝ ինքը իր սահմանած կանոններով ապրելու եւ այդ կանոններին ենթարկվելու կամք ունի։ Եւ եթե այս իրավականից գանք էմոցիոնալ, քաղաքացին այն մարդն է, որ սիրում է իր պետությունը ինքը իր նման։ Քաղաքացին այն մարդն է, որ սիրում է իր պետությունը, ինչպես ինքը իրեն է սիրում։ եւ հետեւաբար քաղաքացին այն մարդն է, ով ի վիճակի է խնամք տանել իր ստեղծած պետության նկատմամբ, այնպես ինչպես խնամք կտաներ իր զաւակի նկատմամբ։ Եւ հետեւաբար քաղաքացի հասկացությունը ես հենց այս տրամաբանությամբ եմ հասկանում, բայց այստեղ ա որ հարաբերությունները իրենք շրջանաձև են, որովհետեւ ինչպես քաղաքացին պետքա սիրի իր պետությունը, այնպես էլ պետությունը պետքա սիրի իր քաղաքացուն։ Եւ ստեղ ա պրոբլեմը, այն կետում, որտեղ տեղի ա ունենում խզումը, կամ քաղաքացին չի սիրում իր պետությանը, կամ պետությունը չի սիրում իր քաղաքացուն։ Ահա այդ կետում սկսվում է պետության քայքայումը։ Եւ հետեւաբար պետություն եւ քաղաքացի հարաբերությունները իմ ընկալմամբ եւ իմ պատկերացմամբ առաջին հերթին էմոցիոնալ հարաբերություններ են, որոնք իրենց հերթին կարող են ձևակերպվել ռացիոնալ կերպով, կարող է այդ էմոցիան ռացիոնալ կերպով ձևակերպվել սահմանադրության մեջ, այդ էմոցիան ռացիոնալ կերպով ձևակերպվել օրենսդրության մեջ, եւ այդ էմոցիան, որը ռացիոնալ կերպով ձևավորված է, ձևակերպված է սահմանադրության եւ օրենսդրության մեջ, կարող է համապատասխանել իրական կյանքին։ Սա էլ ամենահաջորդ մեծագույն խնդիրն է պետություն եւ քաղաքացի հարաբերություններում, որովհետեւ երբեմն խզումը առաջանում նաեւ այն տեղում, երբ որ ձևակերպված իրավակարգը իրականության հետ կապ չի ունենում։ Բայց ես ուզում եմ նաև մենք անդրադառնանք մի հարցի, թե ինչ է նշանակում այնուամենայնիվ պետության եւ քաղաքացու հարաբերություններում, երբ որ ասում ենք, որ պետությունը, քաղաքացին եւ պետությունը պետք է սիրեն իրար։ Ինձ համար այդ հասկացությունը, այդ հարաբերությունը արտահայտված է ահա այս պատկերի մեջ, երբ որ ասվում է, որ պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Հետևաբար քաղաքացին պետք է ուժեղացնի պետությունը, պետությունը պետք է ուժեղացնի քաղաքացուն։ Շատ կարևոր է, թվում է, թե ինքը շատ պարզ հասկացություն է, չէ՞։ Այսինքն բառի մակարդակով, նախադասության արտահայտության մակարդակով ոչ մի անհասկանալի բան չկա։ Բայց շատ կարևոր է ընդհանրապես, որ մենք բառերը, թեկուզ պարզ եւ հասկանալի նախադասությունները ընկալելու համար ջանք գործադրենք, եւ ես էլի ուզում եմ վերադառնալ Մեսրոպ Մաշտոցին եւ հայերեն առաջին նախադասությանը եւ հայերեն առաջին տեքստին։ Ճանաչել իմաստությունը եւ խրատը, իմանալ հանճարի խոսքերը, ընկալել խոսքի բարդ դարձվածքները, հասկանալ ճշմարիտ արդարությունը եւ ուղղել իրավունքը, պարզամիտներին խորագիտություն եւ երիտասարդներին միտք ու հանճար տալու համար, որպեսզի դրանք լսելով իմաստունն ավելի իմաստուն լինի, իսկ հանճարեղը առաջնորդություն ստանա, ընկալի թափանցի ասույթների, առակների եւ խորին ասույթների մեջ, իմաստունների ճառերի եւ նրանց այլաբանությունների մեջ։ Այս իմիջիայլոց մի նախադասություն է, որը մեր գենետիկ մի տեքստ է, որը մեր գենետիկ կոդի մեջ է, ուղղակի այդ գենետիկ կոդը մենք պետք է պարբերաբար կարդանք։ Իմիջիայլոց հենց գիտնականները գենետիկ կոդը իրանք արտահայտում են, ընկալում են, ներկայացնում են որպես տեքստ։ Այսինքն դա տեքստ է։ Հիմա շատ պարզ բան է գրած, պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Իմա քաղաքացին, պետությունը պետք է ուժեղացնի քաղաքացուն, մարդը, քաղաքացին պետք է ուժեղացնի պետությանը։ Ինչով է սա արտահայտվում։ Ինչով կարող է պետությունը ուժեղացնել մարդուն։ Ինչով կարող է պետությունը ուժեղացնի ձեզնից յուրաքանչյուրին, ես նկատի ունեմ հատկապես ուսանողներին եւ եթե դպրոցականներ կան, դպրոցականներին։ Ինչ պիտի անի պետությունը, որ դուք լինեք ուժեղ։ Ինձ համար եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համար այդ հարցը ունի մեկ եւ շատ կոնկրետ պատասխան։ Պետությունը պետք է ապահովի, որ դուք ունենաք մրցունակ կրթություն, այնպիսի կրթություն, որը ձեզ հնարավորություն կտա ունենալ այնպիսի աշխատանք, ես այս աշխատանք բառին է կվերադառնամ, որը ձեզ հնարավորություն կտա ապրել բարեկեցիկ կյանքով։ Ես, գիտեք, շատ տարբեր իրավիճակներում եմ եղել, շատ տարբեր կյանքի։ Եւ գոնե մինչեւ հիմա ինձ որևէ մեկը չի համոզել, թե բացի կրթությունից մարդու ուժեղ լինելու որևէ այլ հատկություն կա։ Ես չգիտեմ, ես շատ եմ մտածել դրա մասին։ Ես, օրինակ, մտածում եմ, ինչ պետք է ունենա մարդը, որպեսզի ինքը լինի ուժեղ։ Բացի կրթությունից որևէ այլ բան իմ մտքով չի անցնում։ Ես անկեղծորեն փնտրում եմ, անկեղծորեն փնտրում եմ։ Եթե որևէ մեկը ուրիշ այլ, մենք պետքա բան լինենք, բաց միտք ունենանք, ով ուրիշ տարբերակ ունի առաջարկելու, ես դեմ չեմ, թող առաջարկի, քննարկենք։ Բայց ես բացի կրթությունից ուրիշ որևէ տարբերակ չեմ տեսնում, որովհետև ուժեղ է միայն կրթված մարդը, բացառում եմ, որ կարելի է ծափահարել։ Եվ շատ լավ, էս հասկացանք, որ առնվազն ըմբռնում կա։ Բա հիմա մարդը, քաղաքացին ինչպես պետքա ուժեղացնի պետությանը։ Այս հարցի պատասխանը ունենալու համար մենք պետք է վերադառնանք առաջին նախադասությանը, որովհետև այսօր մենք քաղաքացուն, մարդուն ուժեղացնելու համար ինչ ենք անում։ Մանկապարտեզ ենք կառուցում, դպրոց ենք կառուցում, չափորոշիչներ ենք ստեղծում, դպրոցները, մանկապարտեզները ապահովում ենք գույքով, ամեն ինչ անում ենք, որ ուսուցչի, դասախոսի, այս դասախոսի աշխատանքին էլ կանդրադառնանք, ուսուցչի, դաստիարակի աշխատանքը լինի գրավիչ, այնպես անում ենք, որ ուսուցիչների աշխատավարձի բարձրացումը կամավոր ատեստավորման միջոցով լինի շարունակական, եւ մենք այսօր հաջորդիվ կմտնենք մի ցիկլի մեջ, որ 5 տարին մեկ կամավոր ատեստավորում անցած ուսուցիչը նորից կամավոր ատեստավորում կանցնի եւ նրա դրույքաչափը, օրինակ, հաջորդ շրջանում, նախորդ շրջանում կամ նախորդ շրջանում մեր ուսուցիչների աշխատավարձը 120,000 դրամ էր, ճիշտ է, 120,000 դրամ էր, մենք ասացինք կամավոր ատեստավորում անցած ուսուցչի դրույքաչափը կլինի 200,000 դրամ պլյուս ատեստավորման հաղթահարման տոկոսը, որը հաշվարկվում է 200,000 դրամից, ճիշտ է։ Հիմի հաջորդիվ 5 տարի նախորդ, այսօր արդեն ուսուցիչներ կան, որ 3 տարի կամավոր ատեստավորված են, ճիշտ է։ Հենց նրանց 5 տարին կլրանա, ովքեր ուզենան կամավոր ատեստավորվել, նրանց դրույքաչափը կլինի 300,000 դրամ, իսկ հավելումը էլի 30, 40 կան 50,000 դրամ, արդեն հաշվարկված 300,000 դրամից։ Այսինքն, բայց ես հաջորդիվ մենք նաև բուհական համակարգում ենք բարեփոխումներ անում եւ ակադեմիական քաղաքն ենք ստեղծում, որտեղ ի միջայլոց բավարար առաջադիմություն ունեցող բոլոր ուսանողների համար կրթությունը կլինի անվճար։ Եւ նաև ես ուզում եմ, քանի որ հատկապես Շիրակի մարզում այդ հարցը շատ բարձրացվում էր, չնայած մյուս մարզերում էլ, որ մարզերի համար, այն մարզերում, որտեղ կան բուհեր, մարզերի համար բուհերի գոյությունը կարևոր է։ Մենք նաև մեր միջազգային գործընկերների հետ խորհրդակցելով եկել ենք այն եզրակացության եւ նաև աշխարհի փորձն ենք ուսումնասիրել եւ պարզել ենք, որ նույնիսկ այս մոդելներում, որտեղ կա ակադեմիական քաղաքի նման համակարգ, մարզերում նույնպես բուհերի անհրաժեշտությունը առաջանում է հատկապես մանկավարժական մասնագիտությունների գծով։ Եւ հիմա մենք հիմա շատ մոտ ենք այն որոշմանը, որ մենք ակադեմիական քաղաքին զուգահեռ կունենանք նաև մանկավարժական, հատկապես մանկավարժական ուղղության բուհեր մարզերում, պարտադիր չի, որ բոլոր մարզերում, բայց առնվազն որոշակի տրամաբանությամբ մենք դա կունենանք, բայց մի հատ էլ այսպիսի նորություն կա, որը կապված է մեր կրթության ռազմավարության հետ։ Իսկ նորությունը հետևյալն է։ Մենք գիտեք, որ հիմա մանկապարտեզներ, 500 մանկապարտեզ կառուցելու հաջորդ փուլում մենք շատ կարևոր ենք համարում, որ մսուրային ծառայությունները նույնեն լինեն նույնքան հասանելի։ Եւ հետեւաբար Հայաստանում մսուր մանկապարտեզները պետքա լինեն այնքան տարածված, նույնքան տարածված, ինչքան որ մանկապարտեզները, որպեսզի մեր երիտասարդ մայրիկները աշխատանքի վերադառնալու կամ աշխատելու հնարավորություն ունենան։ Մեր մտքերի ընթացքը աշխատում է հետեւյալ ուղղությամբ։ Այսօր միշտ չէ, որ մանկապարտեզի դաստիարակների համար անհրաժեշտ է բարձրագույն կրթություն։ Մենք մտածում ենք, որ 5 կամ 7, 8, մի ապագայում մի X ժամանակում մանկապարտեզի դաստիարակ աշխատելու համար բարձրագույն մասնագիտական կրթությունը կլինի պարտադիր, իսկ այսօրվա մեր մանկապարտեզի դաստիարակների համար անհրաժեշտ չափանիշներով արդեն աշխատանքի հնարավորություններ կբացվեն մսուրային մակարդակում, որովհետև մենք հատկապես կրթությունը ռազմավարությունների ռազմավարություն հայտարարելուց հետո մենք համարում ենք, որ նախադպրոցական կրթությանը ավելի շատ պետք է վերաբերվենք որպես կրթություն։ Իհարկե, այդտեղ կա մի առանձնահատկություն, որ մենք եւ նախադպրոցական հաստատություններում եւ ընդհանրապես կրտսեր դպրոցում առավել եւս կրթությանը, մանկապարտեզի նախադպրոցական կրթությանը պետք է ավելի շատ վերաբերվենք որպես կրթություն, բայց ընդհանրապես հատկապես մանկապարտեզի կրթությանը եւ կրտսեր դպրոցում կրթությանը ավելի շատ պետք է վերաբերվենք որպես խաղ։ Եւ խաղային կրթությունը, ինչպես փորձը ցույց է տալիս, ինքը ավելի գրավիչ է եւ ավելի ուսանելի եւ ավելի ներառական է, այսինքն շատ ավելի հեշտ է երեխաներին կրթության եւ գիտելիքի մեջ ներառել, եթե նրա մեջ կա խաղի էլեմենտ եւ մենք մեր ռազմավարություններով գնում ենք հենց այս տրամաբանությամբ։ Բայց ես իրականում չշեղվեցի իմ հարցից։ Հետևաբար, այս ամեն ինչի արդյունքում մենք պետք է ունենանք ուժեղ քաղաքացիներ, ուժեղ մարդիկ, ովքեր ստացել են այնպիսի կրթություն, ովքեր այդ կրթությամբ կարող են իրենց համար ապահովել բարեկեցություն։ Բայց մենք ակնկալում ենք, որ այդ քաղաքացիները, ովքեր կրթության բերումով ունեն հնարավորություն ավելի բարեկեցության ավելի բարձր մակարդակով ապրելու, ավելի մեծ հաճույքով կաշխատեն Հայաստանի Հանրապետությունում, ավելի մեծ հաճույքով կվաստակեն Հայաստանի Հանրապետությունում, ավելի շատ կվաստակեն Հայաստանի Հանրապետությունում եւ որպես այս ամենի արդյունք ավելի շատ հարկեր կվճարեն Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի հաջորդիվ Հայաստանի Հանրապետությունը կարողանա ավելի շատ ներդրումներ անել կրթության ոլորտում, ավելի շատ ուժեղացնել քաղաքացիներին, որի արդյունքում քաղաքացիները ավելի շատ լավ ապրելու հնարավորություն կունենան, ինչը նշանակում է, որ իրենք ավելի լավ աշխատանք ունեն, ինչը նշանակում է, որ իրենք ավելի լավ են վաստակում եւ ավելի շատ են վաստակում, ինչը նշանակում է ավելի մեծ հաճույքով եւ ավելի շատ հարկեր են վճարում Հայաստանի Հանրապետությանը, ինչի արդյունքում արդեն Հայաստանի Հանրապետությունը 3 անգամ ավելի շատ կարողանում է ներդրում անել կրթության բնագավառում, եւ սա է զարգացումը։ Եվ սա է այն շրջապտույտը, որով պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Էլ ես չեմ խոսում, ես հիմա կրթության վրա եմ կենտրոնացած, որովհետև կրթությունը ռազմավարությունների ռազմավարություն է, բայց այդ նույն ցիկլով մենք կարող ենք ասել, որ այդ ամենի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը, օրինակ, երեխաներին եւ թոշակառուներին ավելի շատ առողջապահական ծառայություններ է կարողանում մատուցել առողջության ապահովագրության շրջանակներում, ավելի որակյալ ծառայություններ, ավելի ընդլայնված, որովհետև դուք գիտեք, այսօր առողջության ապահովագրությունը փակում է ընդհանուր առմամբ առողջապահական ծառայությունների 30%-ը, ճիշտ է, ամենապահանջված 30%-ը, բայց այնուամենայնիվ 30%-ը։ Սրա արդյունքում մենք կարողանանք ավելի շատ ճանապարհներ կառուցել։ Հիմա դուք տեսեք Հյուսիս-Հարավը, արդեն Շիրակի մարզը Դուք կտեսնեք ձեր աչքի առաջ, թե հյուսիս-հարավի վրա կատարված այդ միլիարդավոր ներդրումները ինչպես կփոխեն Շիրակի մարզի կյանքը, տնտեսական կյանքը։ Հեսա Շիրակ օդանավակայանի ակտիվացումը կտեսնեք եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ սա է ամենակարևոր բանաձևը մեզ համար քաղաքացի եւ պետություն հարաբերությունների եւ այս առումով իհարկե մենք ուրախ ենք, որ ավելի ու ավելի մեծ ըմբռնում ենք գտնում Հայաստանի քաղաքացիների շրջանում, հակառակ դեպքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն այսպիսի աճեր չէր արձանագրի։ Ես ուզում եմ էլի ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ 2017 թվականի համեմատությամբ 2025 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամտային մասը, հարկային եկամուտները ավել է 135%-ով։ Այսինքն պետական բյուջեն Հայաստանի Հանրապետության ավելի քան կրկնապատկվել է։ Այդ նշանակում է, որ բազմաթիվ ծախսեր դուք ձեր աչքի առաջ տեսնում եք՝ առողջության ապահովագրություն, դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ, լուսավորություն եւ այլն եւ այդպես շարունակ։ Իհարկե նաեւ պակաս կարեւոր չեմ համարում ասել, որ 2017-ի համեմատ ավելի քան կրկնապատկվել է գիտության ֆինանսավորումը։ Եւ այսօր գիտության ոլորտում աշխատավարձերի բարձրացումներ մենք ունենք ընդཐུպ մինչեւ 300%, 100-ից 300%։ Եւ մենք պլանավորում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում գիտության ֆինանսավորումը հաջորդ 5 տարվա ընթացքում հասնի համախառն ներքին արդյունքի 1%-ին, այն տրամաբանությամբ, որ այդ 1%-ի 1%-ի հիմնական մասը կապահովի կառավարությունը, բայց մենք ուզում ենք եւ տեսնում ենք դրա ճանապարհը, որ դեպի գիտություն ֆինանսավորում ապահովենք նաեւ մասնավոր հատվածից։ Եւ հա աշխատանքի մասին էլ էի ուզում մի բան ասեի։ Մենք էլի հասկանալ խոսքի բարդ դարձվածքները ասույթի տրամաբանության մեջ, ես ինձ համար շատ շատ զարմանալի կերպով արձանագրեցի, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատանք հասկացությունը ունի որոշակի տարընթերցումներ։ Այս վերջերս մի այնպիսի առիթ կար, որ ես եւ մի շարք գործընկերներ մարդկանց հետ շփվելիս հարցնում ենք, թե արդյոք նրանք աշխատանք ունեն։ Եւ շատ մարդիկ այս հարցին պատասխանում էին՝ ոչ, աշխատանք չունենք, որից հետո ուզում ենք, հետաքրքրվում է, ես ասում եմ, բա ինչով եք զբաղվում։ Դե մարդը ասում էր, փոքր բիզնես ունեմ կամ չգիտեմ ինչ, եւ ես զարմանքով արձանագրեցի, որ օրինակ, երբ որ մարդը զբաղվում է, ասենք օրինակ ջերմոց ունի, իրեն հարցնում ես աշխատանք ունեք, ասում է, չէ, ես աշխատանք չունեմ։ Ինքը օրինակ փոքր հյուրատուն ունի, իրեն հարցնում ես դու աշխատանք ունես թե չէ, ինքը ասում է, չէ, ես աշխատանք չունեմ։ Ինքը փոքր կրպակ ունի կամ նույնիսկ մեծ, իրեն ասում ես դու աշխատանք ունես, ասում է, չէ, ես չեմ աշխատում։ Սա էլի հասկացությունները ճշգրտելու ֆունդամենտալ պրոբլեմ է, որտեւ եթե մարդը ունի ջերմոց եւ այդտեղ որևէ բան աճացնում եւ վաճառում, ինքը ունի աշխատանք։ Ինքը չի կարող ասել, որ ես չունեմ աշխատանք, որովհետեւ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում մինչեւ այսօր էլ մարդիկ աշխատանք ասելով, հետո որ ասում ենք, բա ինչ եք ասում, աշխատանք չունեք։ Ասում է, դե աշխատանք ասելով նկատի ունենք պետական աշխատանք, պետական աշխատանք։ Եւ դա իմ կարծիքով նույնպես ինչ որ առումով խնդիր է եւ մենք այդ խնդրով պետք է զբաղվենք։ Եւ այնուամենայնիվ քաղաքացին ինչ հատկանիշներ կա, որոնք կարևոր են քաղաքացու համար կամ քաղաքացի լինելու համար։ Ես կարծում եմ, որ կարևորագույն հատկանիշներից մեկը քաղաքացու պետությունն է, որովհետև առանց պետության հնարավոր չէ լինել քաղաքացի եւ առանց քաղաքացու մեր իրավաքաղաքական ընկալման մեջ հնարավոր չէ ունենալ պետություն։ Ինչ եմ ասում մեր իրավաքաղաքական ընկալումների մեջ, որովհետև կան պետության ուրիշ մոդելներ, օրինակ միապետությունը նույնպես պետության մոդել է եւ այնտեղ քաղաքացու հասկացությունը այնուամենայնիվ այս դիտանկյունից չի ընկալվում, բայց մեր ընկալմամբ շատ կարևոր է արձանագրել, որ առանց քաղաքացու հնարավոր չէ պետություն եւ առանց պետության հնարավոր չէ քաղաքացի։ Եւ վերջին 5 տարիներին շատ էլի Մեսրոպ Մաշտոցի թարգմանության տրամաբանության մեջ էլի մի կարևոր բան է տեղի ունեցել մեզանում։ Մենք փորձել ենք ավելի ու ավելի կոնկրետանալ եւ պատասխանել մի հարցի կամ ավելի ճիշտ փորձել հասկանալ, իսկ երբ որ մենք ասում ենք, որ մենք քաղաքացի ենք եւ մենք ունենք ուժ որպես քաղաքացի, իսկ ո՞րն է այն պետությունը, որ պետության քաղաքացին ենք մենք, ու այս հարցի պատասխանը ակնհայտ է եղել, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Եւ մենք փորձել ենք ճշգրտել, թե այնուամենայնիվ ինչն է պետությունը, որն է պետությունը եւ ինչ հատկանիշներ ունի պետությունը։ Եւ մենք եկել ենք այն եզրակացության, որ Հայաստանի Հանրապետությունը, մեր պետությունը Հայաստանի Հանրապետությունն է իր միջազգայինորեն ճանաչված տարածքով, որովհետեւ շատ կարեւոր է, որ մենք մեզ որպես պետություն դիրքավորենք համաձայն միջազգային լեգիտիմության, համաձայն այն տրամաբանության եւ այն տարածքի, որով աշխարհը մեզ ճանաչում է որպես պետություն, եւ դա է այն մոդելը, որը մեզ հնարավորություն կտա պահպանել, զարգացնել պետությունը։ Եւ մեր իրականության մեջ ընդհանրապես ամենատարբեր առիթներով եւ բերումներով երբեմն հնչել են եւ հնչում են հարցեր, թե արդյոք մեր պետությունը, մեր միջազգայինորեն ճանաչված պետությունը բավարար է մեր ժողովրդի զարգացումը ապահովելու համար, կյանքը, լինելը, զարգացումը ապահովելու համար, թե այնուամենայնիվ մեր երկրի տարածքը փոքր է։ Ես առիթ ունեցել եմ ասելու երկու օր առաջ էլ, երեկ իմ ուղերձում էլ անդրադարձա, բայց ես ավելորդ չեմ համարում կրկնել, որ այս հարցի վերաբերյալ իմ ընկալումները փոխվեցին Սինգապուրի վարչապետի հետ ունեցած ինձ համար մի շրջադարձային նշանակության հանդիպման ժամանակ, երբ մենք խոսում էինք, շփվում էինք, եւ ոչ պաշտոնական հանդիպումների ավարտից հետո, երբ որ մենք խոսում էինք տարբեր բաների մասին, ես մեր օրակարգից ու խնդիրներից էի պատմում, ինքը իր օրակարգից եւ իր խնդիրներից էր պատմում, եւ ի վերջո իմ ասածներին ինքը մի արձագանք տվեց, որը ինձ ցնցեց։ Ինքը ասաց. «Հա դե դուք մեծ պետություն եք եւ հետեւաբար ձեր պրոբլեմներն էլ համապատասխանաբար մեծ են»։ Ես բառից բուն իմաստով ցնցվեցի, որովհետեւ կյանքում առաջին անգամ լսեցի, որ ես մեծ պետության քաղաքացի եմ, որ ես մեծ պետության վարչապետ եմ։ Եվ դա ինձ համար ասում է, ինձ ասում է Սինգապուրի վարչապետը, Սինգապուր մի պետություն, որի անունը զրնգում է ամբողջ աշխարհում, որի անունը իսկապես, եկեք չչափազանցնենք, շատ մեծ է հնչում, շատ մեծ է հնչում, շատ ծանրակշիռ է հնչում, շատ պատկառելի է հնչում, որովհետև մարդիկ կարող են նույնիսկ քարտեզի վրա չգտնեն Սինգապուրը, բայց որ հարցնես, էքսպերիմենտ կարելի ասել, օրինակ ձեր կարծիքով Սինգապուրը ինչ երկիր է, կասեն, որ Սինգապուրը դե ուժեղ, հզոր, բարեկեցիկ, կայացած պետություն է։ Եվ երբ որ Սինգապուրի վարչապետը ինձ ասաց, դե դուք մեծ պետություն եք եւ հետեւաբար ձեր պրոբլեմներն էլ մեծ են, առաջին բանը, որ ես արեցի մեր այդ հանդիպման ավարտից հետո, մտա Վիկիպեդիա եւ տեսնելու, թե Սինգապուրը ինչ տարածք ունի։ Եւ ինձ համար զարմանալի էր արձանագրել, չնայած թվում է, թե պիտի իմանայի, որ Սինգապուրը իր տարածքով Սևանի կեսից մի քիչ է ավել։ Այ Սինգապուրը այսքանը, իր ամբողջ տարածքի կղզի է։ Եւ Սինգապուրում համախառն ներքին արդյունքը 10 անգամ ավելի մեծ է, քան Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն համախառն ներքին արդյունքը ի՞նչ է։ Համախառն ներքին արդյունքը մեր բոլորի աշխատանքն է բաժանած բնակչության, հա, մեկ շնչին ընկնողի մասին, բաժանած բնակչության թվին։ Այսինքն մենք բոլորս աշխատում ենք, լցնում ենք միտեղ եւ բաժանում ենք մեր երկրի բոլոր բնակիչներին այդ մեր աշխատածը։ Սինգապուրը Հայաստանի Հանրապետության համեմատությամբ 10 անգամ ավել է եւ դա այն պայմաններում, երբ նրա բնակչությունը 5.5 միլիոն է, այսինքն համարյա կրկնապատիկ Հայաստանից շատ մարդ է ապրում Սևանա լճի կեսի չափ տարածքում։ Եւ սա թերևս այն օրինակն է, որ մեզ պիտի պատասխան տա հարցին, թե արդյոք Հայաստանի Հանրապետությունը փոքր է եւ արդյոք Հայաստանի Հանրապետության տարածքը բավարար է, թե ոչ մեր կեցության եւ մեր զարգացման համար։ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը հենց այս ըմբռնման եւ այս պատկերի վրա է հիմնված։ Եւ շատերը իրական Հայաստանի գաղափարախոսության արձագանքելով մեզ մեղադրում են եւ գաղափարախոսության թերություն են համարում այն, որ ասում են, տեսեք, երբ որ դուք ասում եք, որ ահա այս հատվածում սահման կա, դուք մեզ սահմանափակում եք, որպեսզի մենք, այսինքն իրական Հայաստանի գաղափարախոսությունը սահմանափակում է, որպեսզի մենք շարժվենք այս կողմ եւ ընդլայնենք մեր տարածքները։ Ես ասում եմ, որ այո, իրոք դա այդպես է։ Դա այդպես է, ոչ մի կասկած։ Մի հավելմամբ, որ միջազգայինորեն ճանաչված սահմանի վրա հենվելը ոչ միայն մեզ է սահմանափակում շարժվել, օրինակ, դեպի արևմուտք, այլև ուրիշներին է սահմանափակում շարժվել դեպի մեր, որովհետև մեր պատմության մեջ անընդհատ այս ցիկլը կրկնվել է։ Մենք անընդհատ ասել ենք, իմիջիայլոց վերջերս էլ, մենք անընդհատ ասել ենք, դե գիտեք, ստեղ էլ սահման չկա, այնտեղ էլ սահման չկա, հետևաբար մենք որ ուղղությամբ ուզենք կարող ենք շարժվել, մեզ էլ ասել են 1, 2, 3, ասել են շատ լավ, եթե սահման չկա եւ դուք կարող եք շարժվել ինչ ուղղությամբ ուզում եք, հետևաբար մենք էլ կարող ենք շարժվել ինչ ուղղությամբ ուզում ենք։ Եւ դա սովորաբար այն է, ինչ պատահել է երկար ժամանակ մեր պատմության ընթացքում։ Եւ էսա այն պատմաքաղաքական հեղափոխությունը, որի մասին ես ասում եմ, որ այս ցիկլը պատմության, այս ցիկլը պետք է կանգնեցնել եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է դադարեցնի հայրենիքի, երազանքի հայրենիքի իր փնտրտուքը, որովհետեւ մենք գտել ենք մեր երազանքների հայրենիքը եւ մեր երազանքների հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է իր միջազգայինորեն ճանաչված տարածքներով։ Եւ ահա այս առիթով եւ այս շեշտադրմամբ ես ուզում եմ բոլորիդ, մեզ բոլորիս շնորհավորել քաղաքացու օրվա առիթով եւ մտածողներից մեկը մի բան է ասել, որը կարծում եմ մենք էլի գուցե արժի, որ մենք այս արտահայտության, այս դարձվածքի նուրբ դարձվածքները պետք է ընկալենք։ Մտածող գիտեք ինչ է ասել։ Ասել է, մարդու մեծագույն դժբախտությունը այն է, երբ ինքը չի հասկանում, թե ինչքան երջանիկ է ինքը։ Սա իսկապես շատ կարևոր արտահայտություն է։ Սա շատ հաճախ մարդը, հանրությունը, պետությունը պրոբլեմների առաջ են կանգնում այն ժամանակ, երբ որ չեն հասկանում, թե ինչքան երջանիկ են իրենք։ Եվ հետևաբար, որպեսզի մենք չառերեսվենք նոր դժբախտությունների, մեզ հարկավոր է հասկանալ մի բան, թե ինչքան երջանիկ ենք մենք ունենալով այս պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Հայաստանի Հանրապետությունը իր քաղաքացիներին ասում է վստահ եւ աներկբա. Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պետությունը դու ես, դու ես Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։